Իրապես ոչինչ, զրո նոր վերելակի մասին է գրված հնգամյա ծրագրում։ Ավելին, Աջափնյակ, եթե չեմ սխալվում, նաև Մալացիա Սեբաստիա վարչական շրջանների բյուջեի, հա, առաջարկած վարչական շրջանների բյուջեի մեջ նույնիսկ չկա վերելակ նորոգելու, վերելակի ծեղ սպասարկման համար նախատեսված ոչինչ։ Վերելակների մասին հնգամյա ծրագրում, չեմ ասում 20 թվականի, այլ ընդհանրապես հնգամյա ծրագրում չկա ոչինչ։ 4428 վերելակ ունի Երևանը, որից եթե չեմ սխալվում, հա, նախորդ տարիներին ասում են 2000-ին մոտ, թե ավել նույնիսկ ունեն հիմնանորոգման, փոխման կարիք, վթարայնության աշճան ունեն լուրջ, համենայն դեպս հնգամյա ծրագրում չկա։ Բայց հնգամյա ծրագրում կա 44 միլիոն, եթե հիշում եք, թե մենք մեր ելքմբակ մեր քաղաքապետ Նիկոլ Փաշինյանի հետ միասին, թե եթե չեմ սխալվում նաև Հայկ Մարությանի քարոզարշավին, մենք միշտ բան ենք արել, նաև ավականի եղած ժամանակ Տարոն Մարգարյանին մեղադրում էինք դրոշների 44 միլիոնի մեջ, բայց Հայկ Սարգսյանի, Հայկ Մարությանի բյուջեյում նորից դրոշները Տարոն Մարգարյանի 44 միլիոնն են շարունակում մնալ։ Այս պահին չենք նայել ամանորյա ծախսերը, բայց երևի թե դա միակ բանն է, որը վստահ եմ, որ արդարացնելու է։